Ողջ ու սիրելի բարեկամներ, հրավիրում եմ այս վիդեոն դիտեք երեխաների հետ, որովհետև խոսելու ենք միջատների մասին, ծղրիդների, ճռիկների և մորեխների։ Հիմա դուք տեսնում եք ճռիկներին, որոնց ես պահում եմ իմ տանը, բայց ընդհանուր տեղեկություն եմ ուզում տալ։ Սրանք ուղաթևների կարգի միջատներ են, որոնք ունեն ընդհանուր հատկանիշներ։ Առջևի ոտքերի վրա ունեն լսողության օրգան, արուների վերնաթևերին կա ձայնային ապարատ, որի օգնությամբ գիշերները երգում են, զարգանում են ոչ լրիվ կերպարանափոխությամբ։ Ծղրիդների հայտնի 7000 տեսակից Հայաստանում տարածված են 42-ը, որոնցից 4-ը շերտավոր թիթեղապոչը, կովկասյան կոնուսապոչը, հայկական ֆիտոդրիմա դուզան և հայկական ցատկովը բնաշխարիկներ են, տարածված են բարեխառն և տաք գոտիներում։ Նրանք ապրում են անտառների, եզրերին, քարերի տակ, քարանձավներում, թփուտներում, գետնափոր բներում։ Մարմինը կողքերից սեղմված է, գլուխը ձվաձև, բեղիկները թելանման, մարմնից կրկնակի երկար են։ Բերանը կրծող տիպի է, հետին ոտքերը խիստ զարգացած են, թրչող, էկ ծղրիդի փորը վերջանում է թրաձև, նետաձև կամ ուղիղ ատամնավոր ձվադիրով, որը խրելով հողի մեջ ձվադրում է։ Հաջորդ տարին ձվերից դուրս են գալիս թրթուրներ, որոնք նման են հասուն ծղրիդների, սակայն անթև են։ Չափահաս են դառնում 5-6 անգամ մաշկափոխվելով։ Սեռական հասունացման ընթացքում բնորոջ ճռռոցներ են արձակում, որը լսվում է մարգագետիններում, անտառեզրերին, այգիներում։ Ծղրիդները մեծ մասամբ բուսակեր են, որոշ տեսակներ դիակեր են։ Կան նաև գիշատիչներ, այո, որոնք սնվում են ուրիշ միջատներով։ Հայաստանում ծղրիդների 25 տեսակ լուրջ վնաս են հասցնում բանջարեղանոցային, հացահատիկային և տեխնիկական մշակաբույսերին։ Առանձին տեսակներ գրանցված են Հայաստանի Հանրապետության կարմիր գրքում։ Հիմա ճռիկների մասին բոնջոնց դուք հիմա տեսնում եք։ Սրանք ստորգետնյա գիշերային կենսակերպի միջատներ են, հայտնի է 2000-ը, Հայաստանում 16 տեսակ կա, հանդիպում են ամեն օր դաշտերում, հողի ճեղքերում, քարերի տակ, տներում և այլն։ Նրանք նույնպես զարգանում են ոնց որ ծղրիդները, սակայն 14-18 օր անց են ձվերից դուրս գալիս թրթուրները, և դրանք թաքնվում են քարերի, հողակոշտերի, տերևների տակ կամ ճեղքերում։ Ճռիկները ամենակեր են, գյուղատնտեսական բույսերին մեծ վնաս են հասցնում, իշախ առանչը և տափաստանային ճռիկը։ Վերջինս թաքնվելու համար հեշտությամբ ցերեկային ապաստան է գտնում առավել խոնավ խրուն հողով վայրերում, վնասում է տարեկանը, ծխահոտը, կաղամբը, կարտոֆիլը, սոխը, խաղողի վազը, ուտում է մաշտղաշ տերևները, բողբոջները։ Եվ վերջինը մորեխների մասին, որոնք տարածված են ամբողջ աշխարհում, իսկ Հայաստանում հայտնի են դրանց 105 տեսակը։ Սրանց թևերը երկու զույգ են, առջևի վերջավորությունները քայլող են, հետևներինը թրչող, ունեն ձայնարձակ և լսողական օրգաններ։ Ձվադիրը կարճ է, ձվադրում են հողում, հազվադեպ բույսերի հյուսվածքներում և ծածկում հեղուկով, որը հողի մասնիկների հետ չորանալով կազմում է ձվապարկ, և սովորաբար տալիս են տարեկան 1 սերունդ։ Սրանք շատ մեծ վնաս են տալիս, որտեղ բուսակեր են և հսկայական խմբերը իրենց ճանապարհին ոչնչացնում են հսկայական բուսատարածքներ, մշակաբույսեր ու վայրի բուսականություն ամբողջությամբ, և առավել վտանգավոր են սրանց չվող ասիական, իտալական, մարոկայական մորեխները, դրանց անվանում են ռուսերեն սառանչա։
Իսկ ճռռիկներին, ի դեպ, սվիրչոկ են անվանում։ Եվ եթե ծղրիդին բռնենք հետևի ոտքից, ապա նրա ոտքը կմնա ձեր ձեռքում, իսկ ինքը կպախչի, կգնա։ Նա այդպես է փրկում իրեն թշնամիներից։ Այս միջատները սննդի շղթայի մի մասնիկն են կազմում, նրանցով են սնվում հազարավոր թռչուններ, պրիմատներ, նաև սարդեր։ Սարդերը ընդհանրապես միջատակեր են, նրանք վնասատու միջատներին են ուտում։ Շատ հետաքրքիր ձև է նրանց սնվելու ձևը, քանի որ մենք տանը հենց սարդ ենք պահում, թռչնակեր է կոչվում այդ տեսակը, մենք նրան տալիս ենք նաև ճռռիկներ, մորեխներ, ծղրիտներ, նայած որ սեզոնն է, ամռանը ինքներս ենք այդ մորեխներին, ծղրիտներին որսում, իսկ ձմռանը մեր ընկերներն են օգնում, հիմնականում կենդանաբանները։ Նրանց մասին հիմնական տեղեկությունները իմ ալիքում կարող եք դիտել, ես մի քանի հղում կդնեմ այստեղ։ Իսկ սարդը իր բռնած որսը պարուրում է սարդոստայնով, հետո վրան մարսողական հյութ է արտազատում, որը արագորեն փափկացնում է որսի հյուսվածքները և այդ վիճակում ներծծում։ Եվ այդպես մենք իմացանք, թե այս միջատները ինչ ձև են բազմանում, ինչ տեսակները կան Հայաստանում։ Եվ շատ հետաքրքիր կլիներ, որ կենդանական աշխարհի մասին պատմող ֆիլմեր մենք դիտենք հանրային հեռուստաընկերությամբ կամ որևիցե այլ հեռուստաընկերություններով։ Ցավոք սրտի, հիմա չկան երեխաների համար և ընդհանրապես զարգացնող կամ գիտահանրամատչելի հաղորդումներ։ Ցավոք սրտի, դա փաստ է։ Եվ երեխաները շատ դեպքերում համացանցում են, նման հաղորդումներ գտնում։ Իմ ալիքում դուք կտեսնեք կենդանական աշխարհի մասին պատմող ֆիլմեր, փոքրիկ վիդեոներ, տեսագրություններ, եւ ուրեմն, եթե հավանեցիք այս վիդեոն, լայք դրեք, նայեք ալիքում մյուս վիդեոները, բաժանորդագրվեք, եթե չեք բաժանորդագրվել, կիսվեք սոց ցանցերում, պատմեք ձեր ընկերներին։ Stay tuned, մինչ մյուս հանդիպում։ Ես դեռ կմտածեմ, թե ում մասին ձեզ մյուս անգամ պատմեմ։ Համորացա ձեզ ասեմ, որ սարդ պահելուց հետո ես արդեն ազատվել եմ սարդերի նկատմամբ վախից։ Պակա-պակա։